Հարգանքներս բարեկամներ, մենք այսօր մեր օրը ապրիլի 7-ը սկսում ենք Մալիշկա գյուղից։ Շնորհավորում եմ բոլոր մեր մայրերին, կանանց այս հրաշալի օրվա առթիվ եւ ասեմ ձեզ, որ հիմա մենք գտնվում ենք Մալիշկայում շատ խորհրդավոր եւ օրինակելի անակնկալով։ 2001 թվականի շրջանավարտները, ովքեր Մալիշկայի դպրոցի, ովքեր հիմա գտնվում են աշխարհի տարբեր տեղերում, որոշել են բոլորով հավաքվել 2001 թվականի շրջանավարտները եւ իրենց շատ սիրելի ուսուցչուհուն անակնկալ անել։ Հակոբյան Գոհարի ապրիլի 7-ը շնորհավորեն։ Իսկ մենք մեծ սիրով գնում ենք այդ ամեն ինչը կազմակերպելու։ Հիմա Մալիշկա գյուղն է կադրերում, ով կարոտել է Մալիշկա գյուղին, տեսեք, իմացեք ինչ իրավիճակում է Մալիշկան։ Հիանալի է ուղղակի։ Հայաստանի երկրորդ մեծ գյուղն է Մալիշկան։ Հիմա մեզ համար հպարտություն է գտնվել այստեղ։ Մալիշկա գյուղում զբաղվում են գյուղատնտեսությամբ եւ ինչն է հատկանշական, որ այստեղ օյաջ են աճեցնում շատ։ Լիքը օյաջ կա, ընկերներ։ Օյաջը չեմ ասի ինչ է, ով գիտի թող գրի մեկնաբանություններում։ Եթե չգիտեք, ուրեմն դա ձեր թերությունն է, ոչ թե իմ։ Բա, ուլտիմատումներ եմ դնում ձեր առաջ, որովհետեւ վերջերս մեր թե պրասմոտերներն են ընկել ներքև, թե ամեն ինչը հելել եք պռոցի, հարց չկա։ Ես էլ կսկսեմ անակնկալներով խոսալ, կսկսեմ մի քիչ անհամ բաներ անել, որ մեկնաբանություններ գրեք, ասեք, էս ինչ արիր, ինչի, էսի չի կարելի, էդի տենց ինչի ասիր։ Այն դասական էլի, դասական, որ պրասմոտր ավելանա, որ իմանաք։ Թե չէ, լրիվ թողել եք հետին պլան մեր էս ուրախ ալիքը, էլ չի այդ թում առաջ մեր գործողությունները, բայց ոչինչ, մենք կդիմանանք այս դժվարին օրերին, կգնանք առաջ, մենք շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր հավատարիմ մեզ հետևում են։ Պարզվում է, որ մեր ընկեր Հակոբյանենց օջախը ես մի փոքր ինչ խառնել էի, դրա համար գնում ենք ճիշտ թաղ։ Նշեմ, որ ասֆալտը շատ լավ է Մալիշկայի։ Տեսեք, ասֆալտապատ է, ինչը որ վերջերս տրենդային է Հայաստանում, հայոց աշխարհում, մենք շատ ենք սիրում։ Ասֆալտը դա մեր թուլությունն է, որովհետև մեքենան չի ջարդվում էլ։ Ասենք, ինչքան ուզում ես քշի, չի ջարդվում, որովհետև էլ լավն է, էլի, սես սահուն է։ Հիմա Մալիշկայի կենտրոնական փողոցի վրա դուրս եկանք ու գնում ենք դեպի գյուղի վերջը։ Այս ասֆալտը սովետական տարիներից մնացած ասֆալտ է եւ բավականին լավ վիճակում է, եթե հաշվես քանի տարեկան է, քանի հազարավոր, միլիոնավոր կարկատաններով հագեցած եւ այսպիսին միայն գովելի է, այո, շատ լավ ասֆալտ է։ Մեր գյուղինից հաստատ լավն է։ Վերնաշենից հաստատ լավն է, Վերնաշենին այս տարի ուզում են սարքեն, բարով խերով տենանք, փռեն ասֆալտը, ուրախանանք։ Հա հելնենք, հա իջնենք։ Էլ չեմ բողոքի, որ մեր գյուղի ասֆալտն էլ լինի, լրիվ ոգևորվեմ ես ու ուրախ կելնեմ տուն, կիջնեմ, կելնեմ, կիջնեմ։ Տունը կռիվ չեմ անի, որ մի բան ասեն, չի Եղեգնաձորից առ, կիջնեմ, կելնեմ, ուրախ, ուրախ։ Ոչ թե տխուր, տխուր ներվայնացած։ Դե ինչ ընկերներ, շարունակենք ճանապարհը Մալիշկա գյուղով, աջից բուտկաներն են։ Դիմացից արդեն մոտենում ենք Սուրբ Աննա տանող խաչմերուկին, որտեղից որ ձախ անես կգնաս Սուրբ Աննա եկեղեցի։ Այ այստեղ հիմա գնում ենք այսպես, չէ՞։ Սա է մեր ճանապարհը ընտրած։ Սա գյուղամեջն է համարվում Մալիշկայի, եւս մեկ գյուղամեջ, քանի որ Մալիշկան մեծ է, շատ գյուղամեջեր ունի։ Մեր հերոսներն են դիմացից, հերոսների հուշահամալիրը, ձախից այստեղով գնում է Սուրբ Աննա եկեղեցի։ Ինչը որ միայն գովելի է, շատ գեղեցիկ եկեղեցի են կառուցել Սուրբ Աննան, եւ այնտեղ բազում հայկական օջախներ են ստեղծվել ու օրհնվել, օրհնություն ստացել աստվածային։ Հիմա մենք գնում ենք։ Տեսեք, Մալիշկան այնքան մեծ է, որ մի մասում անձրև չկար, իսկ այս մասում արդեն անձրևում է։ Այսքան մեծ է։ Դուք չեք պատկերացնում ինչքան մեծ է։ Պատկերացնելու համար նստեք ձեր դուդուտները, եկեք այս ծայրից այն ծայրը անցեք, տեսեք ինչքան մեծ է։ Տեսեք, այստեղ կա ասֆալտաթմբեր, արհեստականորեն կառուցած, որպեսզի մեքենայի ընթացքը դանդաղեցնի, որպեսզի վտանգավոր իրավիճակներ չստեղծվեն։ Իսկ դուք միանգամից ասեք, արդար է, որ մեր դիտումները ընկել են։ Հələ ասեք, արդար է, եթե արդար է, հարց չկա, թարգենք այս գործը, էլ չանենք։ Բայց եթե արդար չի, տարածեք, թող մի քիչ շատ նայեն, որովհետև ես արդեն հոգեպես մի քիչ ջարդված եմ, մի քիչ նեղված եմ, որ պրասմոտր չունենք։ Ինչ է պատահել, չգիտես, չես հասկանում։ Նենց արեք հասկանամ, որ ինձ համար էլ լավ լինի, հաճելի լինի, թե չէ ես էլ Վարդանն էլ առաջվանը չենք, մենք վատ ենք զգում, որ այսքան տքնելուց հետո, քրտնաջան աշխատելուց հետո մեր պրոսմոտրները քիչ են։ Կամ էլ դնելու ենք կոնտենտը փոխենք, հիմարություններ անենք, որ շատ նայեք։ Այ էտա, այ էտա գաղտնիքը։ Ես բավականին ժամանակ փորձում եմ չզբաղվել հիմարություններով, որ լավ լինի, բայց չի գնահատվում։ Որ խելացի բան ես անում, չի գնահատվում։ Բա, Վարդան, այդտենց ես արդեն ուզում եմ զատնի դնեմ, ախպեր։ Ուզած չուզած, արդեն զատնի եմ դնելու։ Զանգենք Ռոման հետ, խոսանք մի քիչ, ներվերս թուլանա։ Ներվայնացել եմ։ Ռոման, ախպերս, բանա, հասել ենք արդեն մեր Կոստանյան Արսենենց օջախին մոտիկ։ Այսինքն բան չի մնում, որ հասնենք ընկեր Հակոբյանենց օջախին։ Այո, այո։ Դու նկատում ես, չէ, որտեղ ենք մենք։ Հա, Հայ Նազարյանից տուն ինձի, Խասի Արսենից տունը, հաջորդը Հակոբյանից տունը։ Հակոբյանենց օջախը աջի վրա է, թե ձախի։ Ձախի, ձախի։ Ա, ես եկել եմ ընկեր Հակոբյանենց տուն, հիշեցի, երեկո էր, ուրախություն էր։ Անգամ իմ հիշելով մի երկու գաբաթ էլ շնորհավորել ենք, այո, հիշում եմ նման մի բան։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Դուք մեր ընկեր Հակոբյանն եք շատ սիրելի, հա։ Մենք ձեզ շատ ենք սիրում։ Այս առօրյա գործերով եք զբաղված, հա։ Իսկ մենք ձեզ բերել ենք ուրիշ առիթ, ձեզ սիրուն ձեր ապրիլի 7-ը շնորհավորենք։ Շնորհավորում ենք։ Հարգանքներով ձեզանից շատ շնորհակալ ենք։ Ուրախացնում ենք ձեզ։ Չէ, նայեք։ Պետք է գնանք, էլի, գնալու ենք հեռու։ Այս գիտեք ում կողմից է այս ծաղիկները։ Այնքան հեռավոր պատմության խորքերից է այս ծաղիկները եկել հասել ձեզ։ Մեծ ախպեր, հարգանքներս, ո՞նց ես։ Ում կողմից կլինի։ Հուշում անեմ, դասարան է, դասարան է նա, որ վաղուց ավարտել է, բայց ձեր սովորացրածը, ձեր տված կրթությունը նրանք մինչ օրս հիշում են, ու ձեզ շատ են։ Դե նայ տես, տես իմացի, հա։ 2001 թվականի ավարտածները, շրջանավարտները մեծ սիրով շնորհավորում են ձեր Այս տարի ամառը 35 տարի ավարտածներս, առաջի իմ դասերը։ Ախչի, հələ։ 25 բանին։ Հետա, այդ 25-ն է, մերոնք են էլ։ 25-ն է։ 25-ն է։ Նարինեն։ Բոլորը, բոլորը, բոլորը։ Հա, Նարինեի դասար։ Դե հա։ Վահենն էր 25-ը։ 2001 թվականի ավարտածներ, 25 տարի առաջ ավարտածները ձեզ շնորհավորում են, լավ օր են մաղթում։ Շնորհակալություն, բայց եկեք համեցեք։ Ախ, չենք կարա, գնում ենք, գնում ենք Երևանները։ Մենք Երևանսկի ենք, գնում ենք Երևան։ Հե? Ստեփան, ես Ստեփանն եմ։ Այն էլ Մարգարյան Ստեփանը, հա։ Բա, հա։ Դուք էլ ապրեք, ընկեր Հակոբյան, լավ են եղեք, առողջ եղեք։ Ընկերներ, հա, ուսուցիչները առաջվա մեկ ուրիշ լավ էներգետիկա ունեն, որ ուղղակի կանգնես զրույց անես, մեկը սովորեցնում են նրանք իրենց պահվածքով, վարվելաձևով, իսկ մենք շարունակենք անակնկալը։ Ես որ ասում էի Մալիշկան մեծ գյուղ է, ով չէր հավատում, հիմա կտենա։ Երկրորդ պատվերն ենք տանում Մալիշկա, ընկերներ։ Երկրորդ պատվերը Վարդան մի ջարդի ավտոն։ Առանց են էլ պրասմոտր չունենք, ախպեր։ Արագ անցնենք Վարսավիր Տիգրանի տունը։ Հա, հիմա փնտրում ենք Վարսավիր Տիգրանի տունը։ Վարսավիր Տիգրանի տունը պետք է գտնենք։ Կգտնենք էլի մարդ, ամենամեծ գյուղն է, ոնց կարող է, ամենամեծ գյուղերից մեկն է, ոնց կարող է մարդ չլինի դուրսը։ Երկրորդ փողոց է ուղղակի, որ իմանայինք։ Թեկուզ թե Yandexը մի պահ աշխատում էր, կարող է լինի։ Բարև ձեզ, շնորհավոր ձեր ապրիլի 7-ը։ Հրաշալի օր է այսօր։ Բա կարող է ինձ ասեք Վարսավիր Տիգրանենց տան տեղը, երկրորդ փողոցը ո՞րն է։ Հավատացյալ Տիգրանից։ Հա, Վարսավիր է ինքը։ Հա։ Եվի գնացել ենք այդ օջախ։ Ինձ թվում է գնացել ենք, որտեղ ստե ունենք վիդեո ունենք, չի բա։ Ա, իմացա, իմացա, ախպերս։ Ես իմացա, Վարդան, դու էլ ես եկել իմ հետ։ Հիմա, ընկերներ, մենք գնում ենք սիրված մայրիկին ծաղիկներ տանք և իմ պատկերացմամբ հարսիկին նաև։ Այո, ես տենց եմ մտածում։ Դրա համար էլ գնում ենք առաջ։ Գնանք, հասնենք հասցե։ Ինչպես նկատեցիք, Մալիշկայի ոչ բոլոր փողոցներն են ասֆալտապատ, բայց շուտով դա այդ հարցն էլ կլուծվի։ Չէ՞ որ մեծ գյուղ է, շարժը շատ է։ Տեսեք, Կարմիր 07։ Այստեղից ձախ է, աջ ենք անում, Վարդան։ Այստեղից։ Նայ։ Այսպես աջ ենք անում։ Գնում ենք։ Այս տունն է։ Այս օջախն է ախպերս։ Հա, ստե մենք եկել ենք, ես էլ բալկոն նստել էի, հիշում ես։ Հա, ախպերս, ես էլ միկրոֆոն չէի վերցրել։ Հա։ Դու միշտ այդպես բաներով ես հիշում, էլի։ Դե հիմա ոչինչ, արդեն կարևորը ամեն ինչ լավ է, հիմա մնում է մտնենք ծաղիկները նվիրենք։ Արսեն Անուշ աղբոր կողմից եկել ենք ծաղիկներ բերենք իր շատ սիրելի մայրիկին, Լաուրա տատիկին եւ իհարկե Լաուրա տատիկին եւ Լուսինեին։ Լաուրա տատիկ, Լուսինե, Արսեն, Լաուրա տատիկ, Լուսինե, Արսեն, երկու ծաղիկ, ապրիլի 7, սիրուն առիթ, մենք այս օջախում եղել ենք, սա էլ երկրորդ անգամ ենք լինում։ Բարևում ենք, բարև ձեզ, բարև ձեզ։ Լաուրա տատիկ, ո՞նց ես։ Այսօր ապրիլի 7-ն է, բերել ենք քեզ ծաղիկներ նվիրենք։ Շատ ապրեք։ Ո՞նց ես, Ո՞րն է սրտովդ, հəl նայ որը տամ։ Հəl ասա, որ մեկը տամ քեզ։ Որ էս։ Էս եմ տալի դե։ Շնորհավոր ապրիլի 7-ը։ Բա ուրա Լուսինե, չէ՞։ Հա, Լուսինե հարսը, տա։ Հարս։ Ուրա հարսը։ Էս աներքև։ Ներքևն է, հա։ Գալու է։ Հա, բայ։ Սպասենք, հա։ Սպասենք։ Գաղտնիորեն սպասենք, թող գա անակնկալ անենք։ Շատ ապրեք։ Քո որդի Արսենի կողմից ենք եկել։ Արսենը ասել է, կեթակ կշնորհավորեք մամայիս։ Քեզ շատ-շատ սիրում է։ Ո՞վ։ Արսենը։ Էդ Արսենը սի ճամփ է։ Բա, Արսենի ճամփ է։ Այ, իմ Իր ընտանիքի կողմից է, էլ։ Ապրեք։ Լսի, բայց էսի շորիտ ավելի մոտիկ գույներ են, չէ՞, էդ չվերցիր։ Թե էդ ասիր լավնի տայ խարսին։ Չէ, իմ բալան, էդ ես ջահել չեմ, է։ Ա, Ես տարիքով կին եմ։ Համեստ գույներ տարիքին վերցիր, էլի։ Համապատասխան։ Հա, էդ էլ հարսիկին։ Բայց հարսիկին ինչ թարխաբար անեի գա։ Հեսա ցենկանը պիտի։ Հա, հələ ցեն հաշկայ, գիտե։ Լաուրա տատիկի հետ ամեն ինչ կազմակերպել։ Հեռախոսը կա։ Սաղ էլ կա։ Զուտովն էլ կա, բայց չասես որ անակնկալ են անել, թող իտե անակնկալ է էլ։ Արի նստի բալա։ Բե, բալա, յար, յար նստի հələ։ Իմ անունը Տեր, իմ անունը Լաուրա։ Ա, Լաուրանի նշան։ Լաուրայի։ Բա, մե բացի ծերանան։ Լաուր, Հա, դրա ինքը ջահել Լաուրա։ Լաուրա։ Լաուրա, Լաուրա, հա, հա, բե։ Երջանիկ ես էլի, հաջողակ ես, արդեն քո անունը կրող թորնուհիդ Ես բան է լավ, ես նշանվավ։ Աստես շատ գոհ եմ, իմ բալան, շատ թորնիկներ ունեմ Հա։ ու շատ բարի հաջող Աստված պահի, Աստված պահի։ Իմ բալան։ Էդ էլի Արսենս ճամփ է։ Հա, բե, Հա, մալադեց։ Արսենն է, սա էլ Արսենն ա։ Հա, չորս աղջիկներ, մի տղա էլ ունի, հես համար բանա կտանեն։ Մեծ ընտանիք է։ Բա, ջան, նա գեներալ հարսի էլ։ Գեներալ հարս։ Հա, բե։ Շատ, իմ բալան, շատ ուրախ եմ։ Ես այնքան ուրախ եմ իմ տղաներով, Եկավ, իմ մինուտա, արագ էլ իտյալ իշու։ իմ հարսներով։ Բա, հազար բարին ձեզ։ Ինչպես եք, հարգանքներս։ Որտեղ է ձեր տիկինը, նա գալիս է, հա։ Դե ես մեզ որդու նվիրես, լավ էլ եկար, հա։ Բարև ձեզ, բարև ձեզ, Լուսինե քույրիկ, դուք ունեք շնորհավորանք հեռուներից։ Արսեն աղբոր ընտանիքի կողմից, նվիրի, հա, Անցնում է կյանքս մի օրվա երազի պես Կարևոր օր է, շնորհավոր։ Քո սիրով հրապուրված դու Հարսներդ լույս լինի, լսել եմ, որ աղջիկ եք նշանը, հա, էս այսօր ապրիլի 7, հզոր օր, լավ օր։ Դե ձեզ լավ օր, բարձր տրամադրություն, մենք գնանք, բե, անենց ասած ելեք, վերեք երկուսով եկաք, էլի։ Ոսիր ան մե բանելուք շլի, հա։ Հյուրասիրություն անեմ։ Լավուրա տատիկ, մենք գնանք, մենք գնանք, դուք էլ մնացեք։ Այո։ Արսենի կողմից։ Հա, երկուսը, մեկը մամային, մեկը հարսիկին։ Շատ-շատ սիրում ա ձեզ, հա, լավ էլ եք, առողջ էլ եք։ Դե լավ, չէ, էդում եմ Երևան։ Երևան եմ գնում հենց հիմա։ Դե լավ մնացեք։ Ջան։ Չէ, Եղեգնաձորից եմ եկել, գնում եմ Երևան, էլի։ Ընկերներ, ահա, այսօր այսքանը Մալիշկայից։ Իսկ մենք գնանք ուղիղ, ասեմ ուր։ Գնում ենք ուղիղ Աշտարակ։ Հա, Աշտարակ ենք գնում, Աշտարակ հոլ, չէ։ Հարսանյաց հանդեսի ներկա պետք է գտնվենք։ Գնացինք։